Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, եթե թույլ տաք, ես երկու հարց իրականում կձևակերպեմ։ Առաջինը վերաբերում է կանխատեսումներին, բյուջեյով նախատեսված եկամուտների աճը, որքանով է պայմանավորված լինելու ստվերի կրճատման և որքանով տնտեսության աճ, հնայի աճի հետ կապված, դա առաջին հարցը։ Եվ երկրորդը, ես նկատեցի, որ այդ տոկոսների հետ կապված արտաքին պարտիներ գրաված, այդտեղ այս տարվա համար շատ սահմանափակ, բայց մի քիչ աճ կար, միջին տոկոսայնությունը 5% էր, այս տարվա համար 5.2%, երբ որ այսօր ոչ միայն աշխարհում խոսվում է ավելի էժան փողերի մասին, այլ նաև գիտենք և անգամ միջազգային մամուլում գրվեց, որ Հայաստանի նկատմամբ հետաքրքրություն կա և Հայաստանի վերջերս արտադրված բոնդերի նկատմամբ մեծ պահանջարկ կար և ցածր տոկոսայնությամբ։ Ուզում եմ խնդրեմ բացատրեք, թե ինչով է սա պայմանավորված, նաև հանրությունը տեղակնի, և արդյոք հնարավոր է և ունեք կանխատեսումներ հաջորդ տարիների ընթացքում այդ տոկոսի փոփոխությունների։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Նախ եկամուտների հետ կապված, մենք երբ երեք քննարկում էինք, մանրամասնեցինք փոքրինչ, եթե միայն տնտեսական աճով պայմանավորված լիներ, հաշվի առնելով որոնց դրական փոփոխությունների բացական ազդեցության գործոնը, մենք այդքան աճ եկամուտների չէինք ունենա։ Մենք ըստ էության ակնկալում ենք, որ վարչարության արդյունքում լրացիչ համախառ ներքին արդյունքի 0.3%-ային կետ առնվազն աճ ունենալու ենք հարկային եկամուտների հավաքման իմաստով, և այդ տեսակետից դա հենց վարչարության գործոնով բացատրվող լրացուցիչ աճն է հարկային եկամուտների, այլապես կլիներ միայն պայմանավորված տնտեսական զարգացումներով, որը կլիներ նույն չափ համախառ ներքին արդյունքի հարաբերակցության իմաստով, ինչ որ ակնկալվում է 2019 թվականին, այսինքն պայմանական 22.3%, բայց մենք ակնկալում ենք լավացում հարկեր հարաբերակցության աճի 0.3%-ային կետով առնվազն։ Ինչ վերաբերում է պարտքի տոկոսներին, ապա դուք շատ իրավացիորեն եք նկատել դա, և դրամբանցունը դրա հետևյալն է, եթե ուշադրություն դարձնեք մեր ռազմավարական միջնաժամկետ ռազմավարության պարտքի կառավարման ուղենիշներից մեկը, ներքին պարտքի կշռի ավելացումն է ընդհանուր պարտքի մեջ, և դրամբանցունը այստեղ նույնպես բավականին կուռ է, որովհետև մենք տվյալ դեպքում գործ ենք ունենում թե ռեզիդենտների նկատմամբ ունեցած պարտքի հետ, որը նշանակում է, որ այդ պարտքի սպասարկումը ամբողջությամբ հնարավորության է վերածվում նույն ռեզիդենտների համար Հայաստանում ներդրումներ կատարելու տեսակետից, և թե մեղմում ենք արտարժութային ռիսկը պարտքի կառավարման համատեքստում, որովհետև մենք, եթե նկատել եք, 2020 թվականի նախագծում հիմնական ֆինանսավորման աղբյուրը ակնկալվում է ներքին ուղություններից, ավելի քան 200 միլիարդ դրամ, ենթադրում են, որ մենք ներքին պարտքով կֆինանսավորենք դեֆիցիտը այլ հավասար պայմաններում, և ընդհակառակը մենք արտաքին պարտքի զուտ իմաստով բացական ֆինանսավորում կունենանք 2020 թվականի նախագծի համաձայն շուրջ 23 միլիարդ դրամի չափով, իսկ ինչ վերաբերում է այն հատվածին, որ հետաքրքրությունը մեծացել է Հայաստանի նկատմամբ, և դա իր արտահայտությունն է գտել նաև Եվրոպարտատոմսերի հերթական թողարկման շրջանակում, որովհետև մեր կողմից առաջարկվող ծավալի համեմատ ավելի քան 4 անգամ ավել պահանջարկ է եղել, և ընդ որում այդ 4 անգամ ավել պահանջարկը բավարարելու դեպքում մենք ունենայինք ոչ այն պայմանները, այսինքն ոչ այն եկամտաբերությունը, ինչ որ հիմա արձանագրվել է, փոքրինչ բարձր, բայց այդ նույնիսկ բարձրը մեր նախորդ վիճակի հետ համատած զգալիորեն ավելի ցածր կլիներ, քան թե մենք ունեցել ենք նախորդ թողարկումների ընթացքում, և այստեղ կարող է նաև նշել են հանգամանքը, որ դա ոչ միայն կոնկրետ ժամանակի գնահատական է, եթե արձագանքեք, ես կշարունակեմ, ժամանակը ուղղակի սպառվեց։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալություն պատասխանը, խնդրեմ շարունակեք այն, և եթե կարելի է նաև այդ համեմատականը թվային, եթե հիշում եք, տոկոսային նախորդի և հիմայի։ Շնորհակալ եմ։ Դա նաև փոփոխության սպասելիքի գնահատականը, այսինքն ոչ միայն թե այս պահին մենք որտեղ ենք, այլ թե մենք ինչ ծրագրերով ենք առաջ գնում և ինչ փաստեր ունենք հիմնավորելու համար, որ մեր հրճակած ուղությունները և մեր գործողությունները խզված չեն իրարից, այսինքն սա ըստ էության նաև դրա գնահատականն է, և դա գաղտնիք չի, որ իր ուղղակի արտացոլումը գտնում է հենց առաջարկվող
եկամտաբերության չափերի մեջ, որը առիթեղել է դրա մանրադառնալու, նշել եմ, որ ըստ էության նոտ է այն պայմաններին, որոնք մեզ առաջարկում են միջազգային ֆինանսական հաստատությունների կողմից, որոնք, ինչպես արդեն ասել եմ, այլևս նույնքան արտոնյալ չեն, ինչքան նախկինում, հաշվի առնելով մեր երկրի կարգավիճակի փոփոխությունը։ Եվ համապատասխանելով նախորդի հետ, ուղղակի կուզենայի ասել, որ այն ինչ որ մենք վերաֆինանսավորել ենք, 6% արժեկտրոնային եկամտաբերություն ուներ, իսկ այս թողարկման արժեկտրոնային եկամտաբերությունը 3.9% է, թողարկման եկամտաբերությունը 4.2% է եղել այս անգամվանը, իսկ նախորդը եղել է 6.25%, եթե հիշողությունս չի դավաճանում։ Շնորհակալ եմ։